Ողջույն, իմ սրտի քաղաք Արտաշատի սիրելի հետևորդներ։ Հիմա գտնվում ենք Արտաշատի լիճ կոչվող տարածքում։ Ինչպես տեսնում եք, ինքը ավելի շատ մեծ առու է հիշեցնում, արհեստական առու, բայց պայմանականորեն կարող ենք լիճ անվանել, որովհետև այս ջուրը, որը սնվում է հիմնականում, այս ավազանը, որը սնվում է հիմնականում այս խողովակից, բաց է թողնվում շատ շնչին քանակությամբ, այսինքն հիմնականում կուտակվում է և մնում է այս ավազանում։ Մի փոքր լճի ստեղծման պատմությունից, բարև երեխեք, ի սկզբանե այստեղ բնական առու է եղել, կոչվել է Ղարասու, Կարասու, թուրքերենից թարգմանաբար նշանակում է Սև ջուր։ Այստեղ ջուրը հավաքվել է մոտակայքում գտնվող արտեզյան աղբյուրից։ Հետագայում 70-ական թվականներին հավանաբար քաղաքի տոթը մեղմելու և բնակիչներին հանգստյան գոտի նվիրելու համար ստեղծվել է այս մեծ արհեստական առուն, որը արտաշացիները անվանում են լիճ։ Այսպես, լավ կլիներ, որ տարածքը ավելի բարեկարգ լիներ, իսկապես այստեղ գալիս են առավոտյան վազելու, մարմնամարզության, ինչ-որ չափով այո ծառայում է նպատակին, բայց թերևս կարելի էր ավելի նպատակային օգտագործել։ Այստեղ թռչուններն են։ Մենք գտնվում ենք Մայրուղուց բավականին մեծ հեռավորության վրա հիմա։ Եկել ես բադիկներին տեսնես։ Ինչ են անում բադիկները։ Լողանում են։ Այո, լողանում են։ Իրանք ջուր շատ են, չէ՞ սիրում։ Հա, այստեղ իշխան ձուկ էլ կա, էլ։ Հա։ Պարապում ես տեղ։ Փորձենք, քար գցենք։ Քար։ Ինչ-որ նշան չկա, որ ձուկ։ Հասանք կամրջին, եկեք այստեղ էլ կանգ առնենք, այսքանը հաջողություն։